Օրեր առաջ դերասանուհի Հասմիկ Խոջյանի դստեր 40 օրականներ։ Երեք դերասանուհին խնջույք է կազմակերպել այդ առիթով, որին հետևել է Star News-ը։ Հասմիկը մեծ ուշադրությամբ ընտրել է ամեն դետալը, նա ինքն է պատրաստել դստեր տոնական սեղանը, նա հոլովակով է կիսվել, որն էլ առաջարկում ենք դիտել։ Նշենք, որ տարբերվող հայհայտների մեծ մասից Հասմիկը նախընտրեց ցույց տալ դստերը ավելի շուտ, քան կլրանար նրա 40 օրականը։ Դերասանուհին այսօր էլ նոր լուսանկար է հրապարակել դստեր մասնակցությամբ։ «Իմ նար է, այհա այսպես է Հասմիկը մակագրել լուսանկարը. Ինչ խոսք, Հասմիկի փոքրիկն իսկական համովիկ է»։